տեսեք Նիկոլ Փաշինյանի գործունեության մասին, ինչպիսի ղեկավար։ Լավ բան չեմ տեսել։ Ինչից եք դժգոհ։ Ամեն ինչից։ Անվտանգային հարցեր չկա, ժողովրդին հարգանք չկա, մեր սահմանը լրիվ տվեց, Արցախը տվեց, 5000 զոտ տվեց, այդ բոլոր դրան նայ։ Շատ վատ աշխատում։ Ժողովրդի մասին չի տեսնում, սահմանների մասին չի տեսնում ուշադրություն։ Միշտ հող է տալիս, չի վերցնում, տալիս է։ Ընդհանրապես չեմ սիրում այս կառավարությանը։ Ինչ որ ասել էին, իրանց ասած ինչ որ խոստումներ կար, հիմա ոչ մի խոստում չեն իրականացրել, բացի ասֆալտապատումից ու մի որոշ հնարությունից։ Լավ բան չենք տեսել։ Հետո որ իներցիայով ասում է, հա, տեսել ենք, էսա է, նա Նիկոլ էս արեց, էս մեկը էս արեց, հները քանդին, հները քանդին, մի դու քանդած սարք է։ Ասեք, թող են քանդած մնա։ Փաշինյանը թույլ ղեկավար է։ Ասում է ու հետո հաջորդ օրն ուրիշ բան ասում։ Այն մյուս օրն ուրիշ ասում։ Մեկն էսա քսա, ինքն քսա հա դենց է, հաջորդ օր քսա էս ձևի է։ Այդ պետության ղեկավարի թուլությունն է։ Ախպեր, ես բան էլ չկարամ ասեմ, ինչ եմ, էսի կառավարում որ էսա 10 ամիս առաջ մի հատ սուտի վթար եղավ, խփինք ավտոն ջարդինք, ոչ տեր կա, ոչ տիրական, 10 ամիս էլ ոչ մարտազով է, ոչ բան։ Ասենք ինչ եմ արեմ պահեմ մինչև իմի։ Փտավ արդեն անձրևի ջրի տակ փտավ։ Էդի կար կանոն, օրենք կա, ուրեմն պետք է մի քանուրում ավտոն հանեինք։ Ավտոն արդեն 10-րդ, 11-րդ ամիսն է, գալի որ կայնացա։ Մի էս 11 ամիս է շիվար նստած եմ։ Գոնե մեքենայով զբաղվում էի ես։ Մի ոտ ու ձեռս կապած նստած եմ տուն։ Որ զոչ եղե, բան ինչի ա մնացե, ոչ մեկից պատասխան չունեմ։ Զանգելով էլ արդեն զզվացել եմ, որ զանգեմ, քննիչ եղավ, քննիչն էլ տեղացի, գնացել է վերաքննիչ։ 10 ամիս անցել է, նոր քննիչը զանգել է, արի նորից բացատրություն տուր, նորից եթանք վթարի տեղը չափենք։ 11 ամիս, 10-րդ ամիս անցել 10 ամիս։ Դրանից հետո ինչ վթարի տեղ չափենք։ Բաներ կա, որ այնքան են երկրացնում, զզվում ես, արդեն չես ուզում, որ դրան հետևես։ Ես արդեն այնքան եմ նադայել եղել, որ չեմ էլ հետևում։ Իրանց մուր, իրանց գլուխ, ինչ ուզում է թող լինի։ Մեր կյանքն դժվարացնում են։ 90 տարեկան կնոջը պիտի թոշակն ինքն սարքեցինք քարտով, պիտի գնանք, ոնց է ինքն գնում, դապուստիմ ստանում։ Ոչ մի օգնող չունի, ոչ մի բան չունի։ Ոնց անում։ Անենց անեմ, որ մեր կյանքը մի քիչ հեշտանա։ Թոշակը ավելացրել շատ լավ էր։ Իհարկե դա այսօր չպետք է վերցուցեր։ Էդի պետք է վերցուցեր շատ շուտ, որ այդ ժողովուրդն հիմնին որ ինքն է վերցուցել։ Բայց է խասը ընտրության վաղ ամեկ ունաց մի բան ա կենան, էդի չի կարելի։ Այդ թոշակը որ ավելացրել 10,000 դրամ, 2 կիլո միս է, չես առնի։ Էդի ինչ է, թոշակը բարձրացել, ինչ արել։ Ու հեսա 2 ամիս սպանեցին այդ թոշակով, բարձրացրինք, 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 բարձրացրինք։ Քու տունը հյուր եկե, հյուր եկե։ Մի շիշ օղի պետք է հյուրասիրես։ Դե գնա խանութից լտնեմ 10,000 դրամ մի քեզ արախի տան, կամ խմիչքի տան։ Մեր հայկական բանն էլ այնպես է, որ ինչ չլինի, բայց գոնե մի բաժակ արաղով պիտի հյուրասիրես։ Ապրանք, ապրանք չթանկացուցած, ապրանք երած ուրանց խորքին։ Ուրանց խորքին է դրած վրեն։ Կարագն էլ, յուղն էլ, բոլորը որ վերցրած այսօրվա դրությամբ սննդամթերքը, ինչը ամենակարևոր մարդուն հաց, աղ եւ յուղն է, չէ՞։ Եթե էդիկ թանկն էլ մարդու ապրելն դժվարանա։ Լավ, այդ թոշակառուն, այդ խեղճ թոշակառուին տվին 10,000 դրամ 20 քրտին վրավից։ Չէ՞, 20 քրտին, 10 տվին, 20 քրտին, լավ, բա այն մարդ նոր չաշխատի։ Բա այն մարդ նոր вообще չունի։ Թանկացել, ամեն ինչը թանկացել, կյանքի որակը շատ է թանկացել։ Այսինքն Հայաստանում 90 թվից մինչև հիմի կյանքը անընդհատ թանկանում է։ Որովհետև մարդիկ աշխատատեղ չունեն, բան չունեն, ալլա այս ջահելներ, բոլորն Ռուսաստանի ուսին։ Է դա, ուրիշ բան չի։ Ռուսաստանն է թվում, ազիզ ջան։ Ռուսաստան։ Էտա։ Էդ էլ որ չէ տան, вообще ապրելաձև չկա։ Էլի լավից վատից ընդեղից մի բան փախցնում բերում ապրում են մարդիկ։ Առաջ էր որ մարտունին կարտոշկեն հասցնում էր մինչև Վլադիվոստոկ, Կաղամբը։ Մի ոչ մի տեղ ստեղ աճեցնում, անում ձմեռվա վերջին, գարնան կողմ անում թափում են այդ տրասի մոտերը տեղեր, վերջացավ գնաց, չարչարանքը գնաց կորավ։ Ինչից գոհ լինենք, ոյ բան չկա։ Եթե մարդուն աշխատանքի տեղ չկա, ոտով ձեռով մարդ նստած տուն չի աշխատում, այդ մարդուն է պետք, ինչի է պետք։ Մարդը պիտի աշխատի, չէ՞ որ համառողջ լինի, համավրի։ Բայց ասում են, որ մարդկանց կյանքի որակը 50%-ով լավացել է։ Ես չգիտեմ, ցավը տանեմ, իմ տոկոսները ցածր են, ուրիշ ինչ գիտեմ։ Սահմանային անվտանգության մասին ինչ կասեք։ Ինչքան է այսօր Հայաստանը ապահովագրված նոր հարձակումներից։ Այսօր ոչ մեկն էլ ապահովագրված չէ, ամբողջ աշխարհն է խառը վիճակի։ Այսօր չես կարող ասես վաղը ինչ կարող լինի։ Ամռանը ստորագրված փաստաթուղթը Ադրբեջանի հետ կարող է երկարատև խաղաղության երաշխիք հանդիսանալ։ Չեմ կարծում։ Ինչ պետք է անենք մեր անվտանգությունը ուժեղացնելու համար։ Մենք առաջինը պետք է ուժեղանանք։ Մենք պետք է ուժեղանանք, մեր պետությունը ուժեղանա։ Զինտեխնիկա առնենք։ Իսկ Ադրբեջանի հետ բարեկամություն անելու մասին ինչ կասեք, այդ վերաբնակեցման մասին են շատ խոսում։ Չեմ կարծում, որ կլինի ճիշտ է։ Ոչ մեկ գարանտիա չունի այդ ազգի վրա։ Այդքան բան։ Էդի պատմությունից է գալի, փորձն է ցույց տալի, որ այդ մարդիկ, նու, դրանց վրա չեն կարող վստահություն ունենանք, որ բարեկամություն կլինի կամ իրար հետ ապրել, тем более։ Ես անձամբ չեմ ընդունում, որ ասում են ինչ որ իրենք 100,000, թե ինչ կան, թուրք պետք է ադրբեջանցի։ Ես դա չեմ ընդունում, որ ազգային անվտանգությունը վտանգի տակ կլինի, ամեն ինչ վտանգի տակ կլինի, ասեմ, դա չէ որ լավ բան ենք սպասում իրանից։ Այս 90 թվից մինչև հիմա ուրախ եմ, որ ազգը լրիվ զտվավ դարձավ հայ։ Երկիրը ընդհանրապես շատ ցածր մակարդակի է։ Մենք պետք է այնքան փող ունենանք, որ զինվենք, որ կարանք ինչ-որ մի բան անենք։ Քանի դեռ խաղաղության պայմանագիրը չկա, ոչ մի անվտանգություն չի կարող լինել։ Ագրեսիվ ժողովուրդը միշտ կռվի պատրաստ են։ Մենք պետք է միշտ պատրաստ լինենք ամեն ինչով, մեր պաշտպանությունը, մեր ամեն ինչը պետք է պատրաստ լինի։ Խաղաղությունը այդպես չի լինի, այդպիսի խաղաղություն չի լինի։ Ամեն ինչ չէ տալիս են թշնամու ձեռ, ասում են խաղաղություն։ Խաղաղություն չի լինելու, խաղաղություն ոչ մի անգամ էլ չի լինելու։ Բարեկամություն չէ, նա ամեն ինչ խաբում է։ Դիպ խաբում ու խաբնվում ենք, վերջ։